Արշակյան, Հայաստանի իշխանությունը ունի պլան Բ, դիցուք Ալիևը չի հրաժարվում իր նկարտումներից, ինչպես բազմից ասել, նաև այսօր էլ, որ ըստայության Հայաստանի ամբողջ տարածքը նրանք անվանում են այսպես կոչված արևմտյան Ադրբեջան։ Ենթադրենք, թե ձեր ուզած, ձեր այդ փափագած խաղաղությունը չի տեղի ունենում։ Ինչ պլան Բ ունի Հայաստանի իշխանությունը դիմակայելու մեր թշնամու ագրեսիային և հարձակմանը հնարավոր։ Ցանկացած պետություն, երբ որ ագրեսիա է ենթարկվում որևէ այլ պետության կողմից, գործում է պաշտպանական համակարգը։ Հիմա եթե դուք ուզում եք ես նկարագրեմ, թե ինչ տակտիկա, ստրատեգիա, աշխատանք, զինատեսակներ և այլ ունենք, ես դա չեմ անելու։ Բայց կարծում եմ շատ հարցը պատասխանը շատ պարզ է։ Եթե Հայաստանի սուվերեն տարածքի վրա տեղի ունենա հարձակում, Հայաստանի զինված ուժերը համապատասխան կերպ դրան արձագանքելու են։ Կարծում եմ սա հարցական երկրի պաշտպանությունը բարձացնելն է։ Իսկապես դուք կարծում եք, որ օրինակ 200 զոհ ունենալը, կռվի բռնվելը, մարտնչելը ոչինչ չանելը, ձեզ եմ հարցնում։ Այսինքն դուք կարծում եք, իսկ լճի պարագայում ասում են, որ պատերազմ չեն սկսվելու։ Նորից եմ ասում, Հայաստանի նկատմամբ տեղի ունեցած բոլոր ագրեսիվ միջոցառումները իրենց արժանապատիվ պատասխանը ստացել են։ Հիմա ուզում եմ, որ մենք մի շարք տարածքներում մի տարի չկա ինչ ներխուժել են, ուներ շարունակում են մնալ։ Սիրելիներս, մի բանը, երբ որ դուք ասում եք Հայաստանի տարածքները օկուպացված են, որը պարզ է։ Բոլոր միջազգային հարթակներում մենք դա հնչեցնում ենք։ Եվ ուրիշ բանը, երբ որ ասում եք, որ Հայաստանի զինված ուժերը պատասխան չեն տալիս։ Չեմ, չենք ասում պատասխան։ Ասում եք, ես կուզենամ, որպեսզի շփրտելու հրաման պիտի տվի, որը չի տրվում, իմ աչքերով կամ ձերբակալելու։ Ասում եք, նորից եմ կրկնում, Հայաստանի զինված ուժերը ցանկացած ագրեսիայի պատրաստ են դիմակայել, պատրաստ են պատասխան տալ, եւ այդպես է եղել, եւ այդպես է լինում։ Պարոն Արշակյան, հետևում է բարձ տրամաբանությունը, որ երկրի ներ խուժած ապորինի հրոսակախմբերը պետք է կամ ձերբակալվեն, կամ ոչնչացվեն, կամ հետ շփրտվեն։ Ինչու չի արվում, չկա նման քաղաքական կամք, վախկա, թե ինչ կա։ Նորից եմ կրկնում, Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ ցանկացած ագրեսիա ստանում է իր պատասխանը։ Հիմա դուք ինչ եք ուզում, որ ես ասեմ։ Բայց արդյունքում 150 քառակուսի կիլոմետր օկուպացված տարածքներ, իմ հարցը պարզ է։ Հիմա դուք ուզում եք, որ մենք գնանք խաղաղության օրակարգի ուղությամբ, թե ուզում եք, որ մենք գնանք պատերազմի ուղությամբ։ Այսինքն, եթե թողնում ենք օկուպացված մեր տարածքները, դա խաղաղություն չէ։ Կարո՞ղ եք այդ պատասխանը տալ հիմա։ Այսինքն, եթե օկուպացված է, եթե ես հարցի պատասխանը տալիս եմ, եթե օկուպացված են Հայաստանի Հանրապետության տարածքները, ըստ ձեզ հնարավոր է խաղաղություն ունենալ այդ թշնամու հետ, հա՞։ Ուրեմն, ըստ ինձ, ցանկացած կոնֆլիկտային իրավիճակ հնարավոր է լուծել, եթե կողմերը ունեն բավարար պատրաստականություն։ Եթե դուք ինձ հարցնում եք, արդյոք մեր թշնամին ունի բավարար պատրաստականություն, ես ասում եմ, որ քայլերը բավարար չեն եղել մինչև հիմա, եթե բավարար լինեին, ստորագրված կլիներ այդ փաստաթուղթը, եւ հույս եմ հայտնում, որ այդ քայլերը բավարար կլինեն առաջիկայում, եւ մեր ընթացքը չի փոխվելու, մենք գնալու ենք այս ուղությամբ։ Իսկ եթե Հայաստանի վրա լինի հարձակում, արդեն ասեցի ինչա, սպասում։